կառուցվեց։ Շատ ուժեղ աշխատանքները առաջ է գնում, պարոն վարչապետ, եւ հա տեսնում եք, արդեն սա պադվալային հարկն է, արդեն շատ մեծ տեմպով մենք առաջ ենք գնում։ Ծրագրի արժեքը, միայն շինարարական աշխատանքների արժեքը կազմում է 2 միլիարդ 279 միլիոն դրամ, որը ամբողջությամբ ֆինանսավորվում է պետական բյուջեից։ Սրան գումարվում է նաև նախագծման, տեխնիկական և հեղինակային հսկողության ծառայությունների արժեքը, որը միասին հանրագումարով կազմում է ևս շուրջ 65 միլիոն դրամ։ Կարևոր է այս նախագծի մեջ նաև, որ Արտուրը մեզ ուղեկցել է նախագծման ամբողջ պրոցեսի ընթացքում, այսինքն բոլոր միջազգային փորձի իր տեսած լավագույն այն դահլիճները, որ աշխարհում կան, փորձել ենք կիրառել, ներառել իր խորհրդով նախագծի մեջ։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւ ես պարտավորվում եմ, նորից եմ պարտավորվում եմ իմ Գերմանիայի փորձը տալ մեր սերունդին, որպեսզի մեր սերունդը գերմանական սիստեմով առաջ գնա, դիսցիպլինայով, ուժեղ պարապմունքներով, ոնց որ իմ մարզիչն է ինձ այդպես սովորացրել, ես իմ փորձը կտամ մեր հաջորդ սերունդին, դա վերցնում եմ իմ վրա։ Եվ ես պարտավորվում եմ նաև ամբողջ մեջի գույքը ես ձեռք բերել եւ դնել մեր դպրոցի վրա, դա էլ է իմ վրա, պարոն վարչապետ։ Դրա համար ձեզ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, ինչ որ ասացիք, մեր ցանկությունն ա եղել եւ մենք գործնականում այստեղ նոր մոտեցում ենք ուզում ցուցաբերենք։ Առաջինը ես ձեր ասածից հասկացա եւ դա մեր ցանկությունն ա եղել, որ ամբողջ գործունեությունը մարզական լինի ձեր անձնական վերահսկողության ներքո, որովհետեւ հասկանալիորեն դուք մարզական նվաճումների ճանապարհին շատ մեծ գիտելիք եւ փորձ եք ձեռք բերել, այդ թվում մարզման մեթոդների մասին, սպորտի կառավարման մասին, եւ մեզ համար շատ կարեւոր է մենք դա նվաճումների այսբերգի չերևացող հատվածն է։ Մեզ իհարկե երևացող հատվածը մեզ միշտ հպարտություն եւ ուրախություն է պատճառում, բայց մենք ուզում ենք եւ գիտելիքը ներդրվի նաև Հայաստանի Հանրապետությունում։ Սա նախագիծ է այն մասին, թե ոնց կարա արվարձանը դառնա կենտրոն, որովհետև հիմա ինչ ա տեղի ունենում, մենք ստեղծում ենք ձեզ հետ միասին Արթուր Աբրահամի անվան մանկապատանեկան մարզահամալիր, բայց դրանով Ներքին Չարբախը դառնում է կենտրոն։ Ներքին Չարբախը դառնում է քաղաքի կենտրոն, որովհետև հիմա մեծ հավանականությամբ այդ թվում Երևանի կենտրոն վարչական շրջանում ապրող երեխաները ուզենալու են գան այստեղ, որպեսզի հաղորդակցվեն, որովհետև համոզված եմ, որ նրանք հիանում են եւ շատերն են ուզում Արթուր Աբրահամի նման մարզական նվաճումներ ունենան եւ ինչպես ընդունված է ասել, ռոլ մոդել է շատերի համար եւ կենտրոնից, ոչ միայն կենտրոնից, մյուս տեղերից, եւ հիմա այ այս նախագծով Ներքին Չարբախը դառնում է կենտրոն։ Սա շատ կարեւոր բան է, մոտեցում է եւ իհարկե սա մեծ հաճույք է։ Շատ հաճելիորեն զարմացած եմ անկեղծ ասած, որ արդեն աշխատանքը այսքան առաջ է գնացել եւ նաեւ այս ներգրավվածությունը եւ նաեւ այն, որ Ներքին Չարբախի բնակիչները համոզված եմ առնվազն մեր չափ շահագրգռված են, որ սա տեղի ունենա, որովհետեւ իսկականից իմիջիայլոց ասեմ ձեզ, սենց նրբություններ կա ընդունված չի խոսալ։ Այս նախագիծը մերձակա հողի, անշարժ գույքի գներն ա նաև բարձրացնում եւ այլն, բայց ոչ միայն ֆինանսական, այլև տենց ինքնազգացողության շատ կարևոր ատրիբուտ է եւ ես շատ ուրախ եմ, որ մենք այս համագործակցությամբ, որովհետեւ կառավարությունը, գիտեք, կարող էր այստեղ մարզադպրոց կառուցել, բայց ուրիշ բան ա ուղղակի Երևանի ենթադրենք թիվ, չգիտեմ, էս ինչ մարզադպրոց կառուցել, ուրիշ բան ա Արթուր Աբրահամի անվան մարզադպրոց կառուցել, որովհետև դե մենք ոչ միայն Երևանի, այլև միջազգային ուշադրության որոշակի կենտրոն ենք ստեղծում եւ սա իհարկե շատ մեծ հաճույք է մեզ համար եւ համոզված եմ երեխեքն էլ անհամբեր սպասում են եւ հույս ունեմ, որ մեր շինարար գործընկերները այս կարևորությունը գնահատելով, ես շատ ուրախ եմ լսել, որ նրանք պատրաստակամություն եւ տրամադրված են ժամկետից շուտ ավարտել եւ դա իհարկե հոյակապ կլինի։ Մի րոպե, մի րոպե։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Շատ շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, հազար անգամ շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ես ձեզ ունեմ մի փոքրիկ նվեր, ուզում եմ նվիրել Աթուր Աբրահամ ձեռնոտել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան սրտանց ձեր համար, պարոն վարչապետ, ձեր մեքենայի համար փոքրիկ ձեռնոցներ։ Եվ Արտուր Աբրահամ դուխի, չէ, կնեք, բոքսի դուխի Արտուր Աբրահամի կողմից ձեզ կարող է ձեզ Շատ շնորհակալ եմ։